Կրկնակի էքսպրեսով Վիվարոյից ստացեք մաքուր Xiaomi մինչև 50% ճապով էքսպրես բոնուս։ Ոստիկանների եծի ինչի լավ կովեք սամանապատում։ Ոստիկանների թաղար չմտեք երբ ցանկ։ Հարց եմ տալիս ինչի լավ կովեք սամանապատում։ Ոստիկանների չմտեք երբ Հա, մի հատ մենք Հա, մի հատ հարց տամ ու այդ կանք, էլի, բանը ոստիկան, եթե դուք արգելա փակում եք մեր սովորական տեղաշարժը, մենք կարող ենք հասկանալ ումից պետք է պահանջել։ Հանցագործության մասին ես հայտարարություն եմ անում ենք։ Խնդիր չկա, մոտեցեք մոտակա բաժին։ Ես ձեզ եմ ուզում, հենց հիմա ես չեմ կարող, մոտեցեք մոտակա բաժին, հանցագործության բաժին, որտեղ Հայաստանում կա մի հատ դավաճան, կա Հայաստանում մի հատ դավաճան Նիկոլաունով, փակելա սա փողոցները։ Ես ասեմ, չեմ կարող, դավաճան Նիկոլաունով մի շոր մեկը փակելա փողոցները։ Օգտագործում է պետական կառույցները եւ չի թողում իմ ասած տեղաշարժը, բայց հիմա ես ազգի դավաճանության մասին հանցագործություն եմ հայտնում։ Մենք ունենք հավասի տեղեկություն, որ Նիկոլաունով դավաճան մի հատ վիշված, անբարոյական, ուզում է ծախի Հայաստանի Հանրապետության օղերը։ Ուզում եք հաղորդում տամ։ Մենք հիմա ձեզ ասում եմ, ադա ես չեմ ոսկա։ Չեք լսում դուք ինձ։ Չեք լսում մի հատ դավաճան Նիկոլ, դուք չեք լսում ինձ։ Պարոն Գնդապետ, չենք հասկանում։ Դուք չեք լսում։ Կներեք, ես ձեզ ասում եմ Սերվա, դուք ասում եք Երևան։ Մի բան ասեմ, ես ուրիշ հատ խոսակցություն ես տամ։ Դու ինձ ասում ես ուզում ես հանցագործության մասին հաղորդում տաս։ Ես հնարավորություն չունեմ այդ տալ որտեղ։ Ես ճանապարհով ուղի գնում ես մոտակա, ոստիկանության բաժին, մոտակա ոստիկանության բաժնի, բանը ես մի հատ։ Այո, ես մի հատ երծում կին, բայց քիմիա մի հատ վախտի համար ես պատի։ Խնդիրը ան չէ, ասածը ճիշտ է գնա որ։ Խնդիրը ան է, որ մենք արտահայտվելու իրավունք ունենք։ Խնդիր չկա արտահայտելու իրավունք ունենք։ Ասել արտահայտելու իրավունք, երբ որ ներկա փողերուն ձերնակի երկրի Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ։ Չեմ թող մախպել Նիկոլի օրենքով։ Նիկոլի կնգա օրենքով։ Դուք եք Նիկոլի օրենքով։ Ազատության մասին օրենքով։ Ես հավաք չեմ անում։ Ես հավաք չեմ անում։ Ժամանակավոր։ Աշ, քայլեք։ Հավաք չեմ։ Ժողովուրդ քայլեք։ Ժողովուրդ ջան։ Ուրեմն հարգելի ոստիկաններ, ես ոստիկանում եմ գնդապետի կոչումով սպայի։ Ճիշտ ասած, ես չեմ հասկանում, պարոն Գնդապետը ում նա ծառայում, Աննա Հակոբյանի թե Բուկետ Նիկոլին։ Բայց քանի որ մենք ձեզի ողջամիտ ժամկետ ենք ուզում ձեզանից պահանջում, երբ որ մենք անենք մեր գործի արդյոք։ Ասենք նորմալ բան ենք պահանջում։ Չի կարող եւ հանցագործության մասին իմ միջալոց հայտարարություն ենք անում։ Մենք ունենք ոսկ սիրեր ասել Դավաճան Նիկոլը, օդու կախված լուրերի համաձայն Մոսկվայում 2-3 ժամից հաճարելու են Հայաստանի Հանրապետության, ասենք Սյունիքի մարզը։ Հիմա հանցագործության մասին ով հայտարարություն ենք անում, հանել ուզում ենք մեր ակցիան իրականացնենք։ Արդեն 5 րոպեն անցել է, մենք հիմա արձագանք չերել, կարծում եմ նաև խոչընդոտ չկա, մայթով առաջանում ենք։ Ժողովուրդ ջան, մայթով ձեռներներս վեր պարզած առաջանում ենք։ պարոն Գնդապետ, հիմնավորեք թե ինչ եք հիմա արգելում մեր ազատ տեղաշարժի իրավունքը։ Ազատ տեղաշարժի ձեր իրավունքը ժամանակավորապես դատարացված է, սահմանափակվում է։ Ինչ հիմքի վրա։ Հենց այդ հիմքի վրա, ինչ հիմքի վրա։ Այսինքն հիմքը ասեք, ինչ է փոխվում։ Ձեզ հիմա ի՞նչն է հետաքրքրում, դուք ինձ կարող եք ասել։ Ես ուզում եմ ժամանակավորապես սահմանափակված է երթևեկությունը։ Հիմքը որնա, որ ինչ-որ մի հատ սողուն սողոսկի, հա, օթանավակայան փախնի համար։ Ասում եք, չէ, դուք ձեր հիմքը նշեք, չէ, հիմքը նշեք, ուզում եք խոսակցությունը այդ ուրիշ ուղղությամբ տանեք ընկեր։ Դուք ինձ հարց եք տալիս ծառայության հետ կապված հարց ու ուրիշ հարցեր ինձ մի տու։ Հիմնավոր ինչի համար։ Օրենքը հիմնավոր։ Հերավոր կդիմես մեկ եթե հիմնավոր։ Հիմնավոր եմ դիմում։ Հիմնավոր եմ ես հիմա քեզ ասում եմ։ Ժամանակավորապես համանապատակա քո երթևեկությունը։ Եթե շատ ես ուզում հիմնարար, հիմնավորապես։ Խնդիր չկա։ Գրավոր կդիմեք մեր։ Գրավոր կդիմեք։ Եկել եմ իմ տեղաշարժի իրավունքը դուք համանապատակ։ Ժամանակավորապես համանապատակ։ Ես ձեր գործողությունից ես ենթադրում եմ, որ ինչ-որ սողունի սողոսկելու համար դուք ինչի հետաքրքրում թեք ես ինչա ենթադրվում։ Ձեզ պետք է ենթադրվի այս շարքում կանգնած զինվորներին։ Հասկացա՞ք։
Հիմա դուք խոչընդոտում եք մեր տեղաշարժը։ Մենք չիմանանք ինչի համար եք խոչընդոտում։ Խոչընդոտում եք։ Ուզում եք քայլել։ Ես իմ ծառայությունն եմ իրականացնում եւ վեր։ Բարեք Հայաստանի Հանրապետությանը օրենքին։ Վստահ եղեք, որը տենց է։ Դուք պետք է ծառայեք օրենքին։ Վստահ եղեք, որը տենց է։ Այսինքն օրենքան այս հակաօրինական գործողությունը, որ անում են։ Հակաօրինական գործողություն։ Եթե մտածում եք հակաօրինական, ամեն ինչ արել եք։ Կլսեք մի րոպե։ Հակաօրինական, եթե ես ամեն ինչ անում եք, որ ինչ-որ մեկը։ Կլսեք մի րոպե։ Բարտա գողի, փախե փախ։ Դիտեք ինչա վարտը, միա սերը վարտի, միա դուրս պրծուտքի։ Կլսեք մի րոպե ինչ։ Չեք կարողանալ։ Եթե մտածում եք հակաօրինականը, խնդրի չկա, գնացեք բողոքարկեք մեր գործով։ Լսեք, պարոն գնա։ Դե եթե դուք մերա պետք է դուք խոսակ, դուք չեք թողում ես քեզի ասեմ։ Դուք բացես ինձ, ավտոսեք քայլել։ Դուք չեք, դուք պարոն գնա։ Դերդ էլ ուրեթե մի դե ցարա, հագին խոսակ։ Ինձ տարած մի ժամա դու ձեր կվես։ Մենք հագիս խոսում ենք, չէ՞։ Դուք հագիս շատ հագիս խոսում։ Բաց արձակ։ Փորձեցիք ըմբռնել։ Բաց արձակ չկա տենց բան։ Հիմա երբ որ նաև մեր ընկերոջ կողմից է որոշակի էմոցիոնալ դրսևորում, ուրեմն ձեզ էլ եմ հորդորում, դուք էլ, հա։ Սա մեկ, երկրորդը։ Հիմա։ Մենք ճանապարով չենք գնում, մայթով մեր երթը իրականացնում ենք։ Ասեցի ցավը տանեմ։ Ժամանակավորապես դատարացված է երթը։ Ախ, ինքը չեք ասում։ Դիմեք գրավոր, մենք դες կպատասխանենք։ Այսինքն մենք ընկալում ենք այսպես, որ պետական դավաճանին շեղվածներ եք դարը բոլորը։ Այդ նաև մի բան եմ ուզում ֆիքսենք, որ այս իրավիճակը նայ մարտի 1-ին չեղը։ Նայեք, մենք ինչ երկրում ենք ապրում։ 21-րդ դար Բուկետ Նիկոլի Էրոտաննայի երկրում, որ այդ սպաները, այս ուսատիներով սպաները բարձրացան, ծառայում են մի ընտանիքի։ Ոչ թե ծառայում են Հայաստանի Հանրապետության գերբին, այլ ծառայում են մի ընտանիքի։ Այս է իրականությունը։ Նայեք, սիրելի ժողովուրդ, ու իմիջանոց Նիկոլը Դավաճյանը եւ վերջը հողատունից տականքը դատվելու օրենքի ամբողջ խստությամբ։ Ու իրա ողջ թիմը Ու իրա ողջ թիմը։ Հարգելի քաղաքացիներ, հարգելի հայրենակիցներ, ուրեմն ուզում ենք ֆիքսենք, արձանագրենք, որ Նիկոլ Փաշինյանին, եթե գաղտագողի սողեսող հաջողվեց հասնել օթանավակայան, մեկնել Մոսկվա, ուրեմն թող նա լավ իմանա, եւ թող նաեւ լավ իմանան նրա հետ բանակցողները, որ մարդ, ով որ գաղտագողի է մանգալի սեփական երկրում, փախեփախ է մանգալի սեփական երկրում, չի կարող ներկայացնել Հայաստանի Հանրապետությունը։ Նա Հայաստանի Հանրապետությունն ու հայությանը չի ներկայացնում, եւ նրա այդ բանակցողները թող իմանան, որ նրա կողմից որևէ ստորագրություն, որևէ պայմանավորվածություն չեն ներկայացնում Հայաստանի Հանրապետության շահը, եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, Հայաստանի Հանրապետությունը դա վիճարկելու է, դրա լեգիտիմությունը վիճարկելու է։ Իսկ եթե Նիկոլ Փաշինյանը Մոսկվայում, եթե ինչ որ մի փաստաթուղթ ստորագրեց, որ դա Հայաստանի եւ մեր պետականության դեմ է, մեր շահի դեմ է, ուրեմն նա թող լավ իմանա, որ նրա համար ոչ թե վաղը փողոցներն են փակ լինելու, այլ Հայաստանի երկինքը փակ լինելու նա չի կարողանալու գա Հայաստան։ Իսկ նրա կողմից ստորագրված որևէ փաստաթուղթ, որ Հայաստանի եւ հայության դեմ է, ուրեմն այս փաստաթուղթը լեգիտիմ չի համարվելու մեր կողմից, դա թող իմանա թե Ալիևը, թե Վլադիմիր Պուտինը, թե Էրդողանը եւ թե ամբողջ աշխարհը եւ թե Մինսկի խումբը։ Սա մեր կողմից նախազգուշացում է եւ հայտարարություն է։